Պետք է ասեմ, որ այս հետազոտությունը չի վերաբերում մամուլի պրոֆեսիոնալիզմի մակարդակին, հա, այսպես ասած, որակին չի վերաբերում։ Այստեղ զուտ դրված է մամուլի ազատության խնդիր, հա, թե որքանով է այս 6 երկրներում մամուլի ազատությունը իրականացվում, հա, եւ բնականաբար սա բավականին լուրջ խնդիր է եւ սա գնահատելու համար մենք օգտագործել ենք լուրջ փորձագիտական կարողություններ։ Փորձագետներին բաժանվել են հարցաթերթիկներ, մի քանի խոսք մեթոդաբանության մասին, ուրեմն փորձագետներին բաժանվել են հարցաթերթիկներ եւ այնտեղ 55 չափանիշ կա կամ 55 հարց, որոնցից այդ հարցերից յուրաքանչյուրը վերաբերում է մամուլի ազատության մի որոշակի չափանիշի։ Այս հարցերը բաժանված են 4 խմբերի, ուրեմն առաջին խումբը քաղաքականություն, այսինքն այստեղ մտնում է օրենսդրությունը, հա, եւ բացի օրենսդրությունից նաև միջազգային պայմանագրերի մասնակցությունը, հա, այն մարմինները, որոնք գոյություն ունեն մամուլի ազատության ոլորտում վերահսկող եւ այլն։ Այսինքն սա ըստ էության կարելի է բնորոշել իբրև տեսական պատկերը, հա, երկրում ինչ օրենսդրություն կա, ինչպես պետք է աշխատի մամուլը։ Երկրորդ մասը դա պրակտիկան է, հա, փորձը, որտեղ հարցերը վերաբերում են նրան, թե գործնականում ինչպես է աշխատում մամուլը։ Երրորդ հարցը, երրորդ բլոկը կամ երրորդ մասը հարցերի նվիրված է հերուստա ներուսն հերուստատեսության եւ ռադիոին, հա, եւ չորրորդ մասը նվիրված է ինտերնետին եւ նոր մեդիային, հա, այսինքն այդտեղ մտնում են օնլայն լրատվամիջոցները, սոցիալական ցանցերը եւ այլն։ Այս ամենը հարցերը գումարվում են իրար, յուրաքանչյուր հարցին փորձագետը կարող է պատասխանել 0-ից 3 սանդղակով, հա, այսինքն եթե այս ոլորտում ազատություն ընդհանրապես չկա, պատասխանը 0 է, եթե ազատությունը լիարժեք է, պատասխանը 3 է, հա, բնականաբար այնտեղ կարող 1 2 հա 0 1 2 3 եւ հետո այս բոլոր հարցերը գումարվում են, այս բոլոր հարցերի պատասխանները գումարվում են եւ ստացվում է յուրաքանչյուր երկրի համար որոշակի թիվ, այս թվերից յուրաքանչյուրը համապատասխանում է որոշակի ինդեքսի, որը ես ցույց կտամ, եւ այս թվերի հիման վրա որոշում է երկրի ինդեքսը, հա, օրինակների վրա հիմա ավելի պարզ կլինի, սա առաջին սլայդն է, որը ներկայացնում է քաղաքականությունը, հա, ես արդեն այս գրաֆիկից դուք տեսնում եք, որ Հայաստանում վիճակը բավականին բարվոք է, սա ասեմ, որ միակ ոլորտն է, որտեղ Հայաստանը հայտնվել է առաջատարների թվում, ուրեմն ինչպես տեսնում եք, Վրաստանը հավաքել է 200 միավոր եւ Հայաստանը շատ քիչ է հետ մնում Վրաստանից 179 միավորներով։ Սա կրկնում եմ, սա օրենսդրության մասին է խոսքը, հա, այսինքն տեսականորեն Հայաստանում ստեղծված են այս պայմանները, թե ինչքանով են գործնականում այս պայմանները աշխատում, արդեն կտեսնենք հաջորդ սլայդերից։ Բայց զուտ եթե վերցնում ենք այս տեսության մակարդակը, տեսական մակարդակը, ապա Հայաստանում վիճակը համեմատաբար վատ չէ։ Վրաստանը այստեղ ունի մաքսիմալ 7 ինդեքսը, Հայաստանը հետ է մնում եւ ունի 6 ինդեքսը, Մոլդովան Հայաստանից էլ է հետ մնում, Ուկրաինան էլ ավելի է հետ մնում եւ Բելարուսը եւ Ադրբեջանը այստեղ ամենացածր, ուրեմն գնահատականներն են ստացել։ Սա տեսական վիճակներ, հա, երբ որ անցնում ենք արդեն պրակտիկային, երբ որ անցնում ենք իրական վիճակին, այստեղ իհարկե Հայաստանի դիտքերը ցավոք սրտի ավելի ցածր են եւ այստեղ մենք տեսնում ենք, որ կա երկու հստակ առաջատար, Մոլդովան եւ Վրաստանը, մոտավորապես հավասար ռեյտինգներով, Հայաստանը հետ է մնում, բայց էլի առաջ է անցել Ուկրաինայից եւ դարձյալ Բելարուսը եւ Ադրբեջանը, ուրեմն հա եզրափակում են այս ցուցակը։ Ընդհանրապես այս մոդելը ըստ էության արդեն կրկնվում է բոլոր ոլորտներում, հա, Մոլդովան եւ Վրաստանը առաջին տեղերում, Հայաստանը եւ Ուկրաինան միջին տեղերում եւ Բելարուսը եւ Ադրբեջանը վերջին երկու տեղերում։ Ուրեմն հերարցակող լրատվամիջոցներին վերաբերող հարցում այստեղ տեսնում ենք, որ Մոլդովան բոլորից առաջ է, հա, 125 միավորով, Վրաստանը երկրորդ տեղում է
բավականին բարվոք եւ այստեղ տեսնում ենք թե Հայաստանը ինչքանով հետ է մնում։ Այսինքն հերարցակող լրատվամիջոցների հարցում Հայաստանում կան խնդիրներ եւ փորձագետները Հայաստանում հերարցակող լրատվամիջոցների վիճակը գրահատելուց բավականին փաստորեն ցածր գնահատականներ են դրել։ Եթե մյուս բոլոր հարցերում Հայաստանի գնահատականները ավելի մոտ են սովորաբար Մոլդովային եւ Վրաստանին, քան ասենք Ադրբեջանին, այստեղ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանից ընդհանրապես 20 հա միավորով ենք բարձր, միջտեր Մոլդովայից եւ Վրաստանից հետ ենք մնում, ասենք Մոլդովայից 60 միավորով, Վրաստանից 40 միավորով մոտավորապես։ Այսինքն հերարցակողների ոլորտում Հայաստանում կան խնդիրներ, հիմնականում կապված անկախության հետ, կապված պետության, այսպես ասած, ոչ ֆորմալ լծակների հետ, հա, որոնք պետությունը ունի հերարցակող լրատվամիջոցների նկատմամբ, կարգավորման խնդիրների հետ եւ այլն։ Եվ վերջապես ինտերնետը եւ նոր մեդիան, այստեղ Հայաստանում վիճակը այդքան էլ վատ չէ, հա, դարձյալ առաջատարները Մոլդովան եւ Վրաստանն են, բայց Հայաստանը Վրաստանից շատ քիչ է հետ մնում։ Ըստ էության այս 5 միավորը հա վիճակագրական, այսպես ասած, սխալի շրջանակներում կարող է տեղավորվել, այսինքն ըստ էության մենք նույն մակարդակի վրա ենք, ինչ որ Վրաստանը, եւ անգամ առաջ ենք Ուկրաինայից։ Այստեղ, ինչպես տեսնում եք, ուրեմն Բելարուսը եւ Ադրբեջանը դարձյալ եզրափակում են ցուցակը, ընդ որում Ադրբեջանում բավականին վատ է վիճակը, Բելարուսում էլ ավելի, ուրեմն ինտերնետի եւ նոր մեդիայի վերաբերյալ մեծ խնդիրներ կան, սա կապված է նրա հետ, որ եթե օրինակ Հայաստանում հա նոր մեդիայում համատարած բավականին ազատ այսպես ասած մտնոլորտ է տերում, ապա Ադրբեջանում օրինակ դեպքեր կան, երբ որ բլոգերներին կամ ասենք Facebook-ում ինչ որ մի ստատուս դնելու համար մարդիկ ենթարկվել են դատական, հա, ուրեմն դատվել են եւ նույնիսկ ուրեմն մեղավոր են ճանաչվել, եւ Բելարուսում նույն վիճակը։ Այնպես որ այստեղ իհարկե Հայաստանը հայտնվել է համատարար ավելի դրական դիրքերում։ Ընդհանուր առմամբ այս, որպեսզի ավելի հեշտ լինի գնահատել, հա, թե ինչ է նշանակում այս թվերը, սա ներկայացնում ձեզ ինդեքսի բանալին, այսինքն թե քանի միավորը համապատասխանում է որ ինդեքսի թվին, հա, եթե 0-ից 250 ուրեմն դա 1 է, եւ ամենաբարձր ինդեքսը 7-ն է, որը ուրեմն այս միավորների քանակի պայմաններում է։ Սա ընդհանուր միավորներն են, եւ պետք է ասեմ, որ 7 որևէ երկիր չի հավաքել։ Սա ուրեմն արդեն երկրների ցուցակն է ըստ իրենց տեղերի, առաջի տեղում հայտնվել է, ուրեմն կրկնում եմ, սա բոլոր միավորների գումարն է, այսինքն այս ցուցակում ներկայացվում է թե հերարցակող մեդիան, թե նոր մեդիան, թե ուրեմն քաղաքականությունը, թե գործնական կիրառումը, հա, այս 4-ի գումարով Մոլդովան առաջին տեղում է 1276, Վրաստանը գրեթե շատ փոքր տարբերությամբ հետ է մնում, հա, կարելի ասել, որ Վրաստանը եւ Մոլդովան կիսում են։ Այս իմաստով անցած ուրեմն հետազոտության նախորդ փուլի համեմատությամբ Մոլդովան առաջընթաց է արձանագրել, այն ժամանակ էլ երկրորդ տեղում էր, անժամանակ երկրորդ տեղում էր, հիմա առաջին տեղում է, եւ Վրաստանը գրեթե մնացել է նույն մակարդակի վրա։ Հայաստանը, ինչպես եւ անցած փուլում, ուրեմն երրորդ տեղում էր, Ուկրաինան 4-րդ տեղում էր, այս առումով վիճակը չի փոխվել, եւ Ադրբեջանը եւ Բելարուսը 5-րդ եւ 6-րդ տեղերում էին համապատասխանաբար, այս առումով էլ վիճակը չի փոխվել, հա, այսինքն համեմատած նախորդ փուլի հետ, որը հա, հիշեցնեմ, որ այս հետազոտությունը 3 ամիսների է վերաբերվում, հա, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, նախորդ փուլը վերաբերում է համապատասխանաբար 3 նախորդ ամիսներին, հա, այս ուրեմն 3 ամիսների ընթացքում, հա, հոկտեմբերը չի մտնում, հա, այնպես որ եկեք սա ուրեմն հատուկ նշեմ, որ սխալ չլինի, միայն հուլիս, օգոստոս, սեպտեմբեր ամիսներին է վերաբերում այս ամենը, եւ այս ընթացքում ըստ էության մեծ տեղաշարժը չեն եղել, Հայաստանը պահպանել է իր երրորդ տեղը, Ուկրաինայից հաստորեն Հայաստանին հաջողվել է առաջ անցնել, Ադրբեջանից եւ Բելարուսից բավական դեպի դրականը, հա, տարբերվում է մեր իրավիճակը, իսկ Մոլդովան եւ Վրաստանը շարունակում են մեզնից առաջ մնալ, եւ մենք դեռևս բավականին ճանապարհ ունենք, որպեսզի իրենց կարողանանք հասնել։ Եվ մի քանի ուղղակի տվյալներ, որ կարող եք այս տեղեկատվությունը ուրեմն գտնել mediafreedomwatch.org կայքում, մասնավորապես այդ կարգում կա հենց Media Freedom Index բաժինը, եւ այնտեղ կան ուրեմն reports բաժինը, որտեղ կան այս հաշվետվությունները, նաև նարատիվ մասը, ոչ միայն թվերը, այլև
պատմողական նարատիվ մասը։ Եվ հիմա ուղղակի որպեսզի ավարտենք այս պրեզենտացիան, ես նաև այս կայքը ձեզ ցույց կտամ։ Սա կայքն է, որտեղ բոլոր 6 երկրներից ուրեմն կան նորություններ, որոնք վերաբերում են մամուլի ազատության ուրեմն թեմային, ռուսերեն եւ անգլերեն լեզուներով, եւ այստեղ նաեւ կարող եք ուրեմն այս թեմաների նայել, հա, ասենք քաղաքականություն եւ մեդիա, հա, այստեղ նորությունները արդեն ոչ թե ըստ երկրների են գնում, այլ ըստ թեմաների։ Կա Media Freedom Index-ը, որտեղ հենց ներկայացվում են այն թվերը, որոնք ես ձեզ ասեցի, եւ նաեւ ուրեմն որոշակի բաներ, հա, առաջարկներ, թե ինչպես պետք է իրավիճակը լավացնել։ Եվ իհարկե ըստ երկրների նորությունները կարող եք, ասենք, մտնել նաեւ Հայաստանի նորությունները, կարող եք, ասենք, դրականաբար երևի Ադրբեջանը կհետաքրքրի, հա, ինտերնետը մի փոքր դանդաղ է աշխատում, մի խոսքով սա էլ կայքն է, եւ ուրեմն խորհուրդ եմ տալիս ժամանակ առ ժամանակ նաեւ մտնել այս կայք եւ ծանոթանալ մամուլի ազատության հետ կապված նորությունների հետ։ Եթե այս հարցի պատասխանը երևի հաջորդ երամսյա հաշվետվության ժամանակ մենք կարող ենք գտնել, որովհետև այստեղ, ինչպես նշեցի, հուլիս-օգոստոսն էր մտնում եւ միայն սեպտեմբերն էր պաստորեն այդ հայտարարությունից հետո, որ կարող են գնահատել, եւ այս ընթացքում բնականաբար ինչ-որ փոփոխություններ չեն եղել, բայց իհարկե, հա, այսինքն, եթե մենք նախկինում համատվում էինք արևելյան գործընկերության երկրների հետ, հա, որտեղ ակնհայտորեն ընկունենք դեպի ավելի բարձր ինչ-որ չափանիշներ, որոնց պետք է ձգտել, ապա իհարկե այսօր, եթե նման ինդեքս կազմվեր, հա, Մաքսային միության երկրների համար, Հայաստանը այնտեղ երևի շատ բարձր դիրք կգրավեր, եւ իհարկե դա կնշանակեր, որ մենք մեր մոտիվացիան ձգտելու ավելի բարելավել վիճակը շատ ավելի ցածր է։ Այսինքն, իհարկե, եթե այս գործընթացները շարունակվեն, դժվար է կանխատեսել մամուլի ազատության վրա ինչպես կարող է ազդել, ակնհայտ է, որ այստեղ գործում են ուրիշ ստանդարտներ, ուրիշ չափանիշներ, քան եվրոպական չափանիշները։ Առայժմ այդքանը կարող ենք ասել։ Էլի, հա, եթե այդ համամիտը ավելացնեմ, դա առայժմ չենք կարող որևէ մեկնաբանություն անել։ Դե Բելարուսը շատ յուրահատուկ հանրապետություն։ Դա պայմանավորված չէ Մաքսային միության անդամակցել իրավիճակը։ Միայն մասնակի մի գործ։ Բնականաբար իհարկե կարող են ավելի վատ լինել, իրականում սա կապված է նաև դրա հետ, որ այս ամիսները, որոնք ընդգրկվել էին, հա, հուլիս, օգոստոս, սովորաբար, ասես, ասած, հանգիստ ամիսներ են եւ շատ ինչ-որ լուրջ դեպքեր չեն կատարվում, նույնիսկ ինչ-որ չափով եղել է առաջադիմություն, որը կապված է օրինակ նրա հետ, որ հիմա արդեն առաջ են գնացել օրենքի քննարկումները հեղինակային իրավունքի մասին, որը նաև կարգավորում է, թե, ասենք, նոր լրատվամիջոցներում, նոր մեդիայում ինչպես պետք է օգտագործվի, հա, հեղինակային խնդիրը, ինչպես պետք է հեղինակային իրավունքի խնդիրը, ինչպես պետք է լուծվի, երբ որ օգտագործում ես ուրիշ կայքի նյութ, հա, օրինակ, այդ իմաստով, ասենք, այդ նոր մեդիայի բաժնում ինչ-որ առաջադիմություն ա եղել, հա, այսինքն, այստեղ իրականում մեր ռեյտինգը շատ չի փոխվել, հա, վերջին նախորդ շրջանի համեմատությամբ կարելի է ասել, որ շատ թե քիչ նույն մակարդակի վրա ենք մնացել, իհարկե եղել են բացասական երևույթներ, մասնավորապես կապված այս ակտիվիստների դեմ, հա, բռնությունների հետ կապված, եւ դա էլ մենք նշել ենք նաեւ նորությունների մեջ, եղել է Արգիշտի Կիվիրյանի դեմ բռնություն, որը ճիշտ է որպես ակտիվիստ էր մասնակցում այս ամենին, բայց նա նաև լրագրող է, հա, Armenia Today-ի կայքի խմբագիրն է, այսինքն սա եւս իհարկե բացասական ֆոն է ստեղծում, եղել է բռնություն էլի ակտիվիստների դեմ, բայց այդ ակտիվիստներից մեկը, օրինակ, Հայկա Կարշամյանը մեր կազմակերպության նաև աշխատակից է, եւ ճիշտ է, էլի դա լրագրողների դեմ բռնություն չէր, բայց բնականաբար, երբ կատարվում է բռնություն ակտիվիստների դեմ,
ապա իհարկե լրագրողները եւս իրենց ամբողջապես հա անվտանգ չեն զգում եւ իհարկե դա բացասական ինչ-որ ֆոն է ստեղծում, բայց եթե համեմատենք օրինակ նույն Ադրբեջանի եւ Բելարուսի հետ, իհարկե մեզ մոտ համեմատաբար վարվոք է վիճակը։ Եթե բան եք ավելացնում։ Եթե գալի Ադրբեջանի ցուցանիշներ մեկնաբանեք բավականին մեծ, հա, Ադրբեջանում տեսեք նախընտրական ուրեմն բանը կար, հա, կամպանիան, որի ժամանակ ըստ էության ընդդիմությունը հնարավորություն չուներ, գրեթե հնարավորություն չուներ կամ շատ փոքր չափով հնարավորություն ուներ դիմելու հասարակությանը, եւ անգամ շատ ալիքներ հրաժարվեցին նույնիսկ վճարովի գովաս տեղադրելուց, հա, եւ մեր ադրբեջանցի գործընկերները, փորձագետները նշում են, որ սա շատ մեծ ուրեմն հետընթաց է եւ բավական վտանգավոր նաեւ նախատեպ։ Այսինքն այս իմաստով Ադրբեջանում իհարկե իրավիճակը այնքան էլ բարվոք չէ, դրական բան որպես Ադրբեջանում գնահատվեց, որ ինտերնետի լսարանը այնտեղ մեծանում է եւ դա ինչ-որ նոր հնարավորություններ է ստեղծում նոր մեդիայի զարգացման համար։ Բացասական նշեցի, այսինքն որ լուսաբանումը, նախընտրական կամպանիա լուսաբանումը շատ, այսպես ասած, սա չի համապատասխանել ժողովրդավարական ստանդարտներին, այսինքն ընդդիմադիր թեկնածու, ասես մի ընդդիմադիր թեկնածու է եղել եւ նա եւ նրա կողմնակիցները քիչ հնարավորություններ են ունեցել օգտվելու մեդիայից, հա, եւ նաեւ անգամ վճարովի գովազդը ըստ էության հերոստալիկները հրաժարվել են տեղադրել։ Իսկ նախորդի հետ համապատասխան Ադրբեջանինը, որ չկար նախընտրական, ինչպեսին է պատկերը։ Շատ չի փոխվել, որտեվ այստեղ էլի նաև նախընտրական փուլը ամբողջապես չի մտել, հա, այսինքն այնտեղ սեպտեմբերն էր միակ մտել եւ այդ հետընտրական զարգացումները եւս չեն մտել, այսինքն ենթադրում են, որ հաջորդ կիսա մեր հաշվետվության ժամանակ դա եւս կարող է ազդել։ Ըստ էության բոլոր 6 երկրներն էլ որ նայենք, հա, ինչ-որ մեծ փոփոխություններ տեղի չեն ունեցել, հա, այսինքն Ադրբեջանում եւ Բելարուսում վիճակը ստաբիլ վատ է, հա, Վրաստանում եւ Մոլդովայում կա դրական միտում, որը պահպանվում է, եւ Հայաստանում եւ Ուկրաինայում էլի ինչ որ, հա, այս մեջտեղի դիրքերը Հայաստանը եւ Ուկրաինան պահպանում են շատ փոքր փոփոխություններով։ Արևելյան գործընկերության այս բոլոր գործընթացներում համարվում է առաջադեմ, ես ասած, ամենաառաջադեմ երկիրը նույնիսկ ինչ որ իմաստով, եւ այստեղ ես կասեի ոչ այնքան Մոլդովանը ունեցել առաջընթաց, ինչքան Վրաստանի առաջընթացն է գուցե դանդաղել, որովհետեւ Վրաստանում հիմա որոշակի խնդիրներ կան այդ իշխանության, հա, ըստորեն մի, ուրեմն, կար երկիշխանություն որոշակի, հիմա այդ երկիշխանությունը ավարտվում է եւ այնտեղ օրինակ այն որոշակի խնդիրներ հանրային հերարցակողի հետ, տնորենը, ուրեմն, դատարանի որոշմամբ հերացվել է, տնորենը հրաժարվում է կատարել այդ դատարանի որոշումը, այսինքն ավելի շատ ուղղակի Վրաստանի առաջընթացն է դանդաղել, իսկ Մոլդովայում, իհարկե Մոլդովայում էլ կան խնդիրներ, բայց ուղղակի որ օրինակ բերեմ, կհասկանաք, որ Մոլդովայի խնդիրները լրիվ ուրիշ մակարդակի են, հա, այնտեղ օրինակ ասվում է այն մասին, որ ուրեմն դեպք է եղել, երբ լրագրողներին, ուրեմն, իրավապահ մարմինները փորձել են այնպես անել, որ լրագրողները բացահայտեն իրենց աղբյուրը, բայց բնականաբար լրագրողները չեն բացահայտել եւ խնդիրը լուծվել է հոգուտ լրագրողների, բայց դա արդեն որպես բացասական երևույթ է ընկալում, այսինքն խոսք չկա, որ ասենք լրագրողները ենթարկվեն բռնությունների կամ ենթարկվեն դատական հետապնդման, հա, նման բաների մասին Մոլդովայում այսօր ըստ էության արդեն խոսք չկա, այսինքն նրանք արդեն հաղթահարել են փուլը, նրանց խնդիրները արդեն ավելի շատ, հա, կենտրոնական կամ արևելյան եվրոպական մակարդակի խնդիրներ են։